Eva Dent Ստոմատոլոգիական Կլինիկա։ Փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցնատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։ Առաջին անգամ 11 տարեկանում կաստինգի շնորհիվ Հովհաննես Կարապետյանն է ձեզ նկատել ու հրավիրել խաղալու Նապոլեոնի դերում։ Ձեր զգացողությունները ու արդյոք դուք պատկերացնում եք, որ ապագայում ձեր կյանքը պետք է նվիրեք թատրոնին։ Ոչ միայն պատկերացնում եմ, այլ համոզված եի, որովհետև ես մինչև թատրոնում հայտնվելը արդեն տարված էի թատրոնով։ Ես չեմ հիշում, 6 կամ 7 տարեկան էի, երբ առաջին անգամ եղա Աբելյանյան թատրոնում, քրոջս հետ միասին։ Ես առաջին անգամ իմ դիտած ներկայացումը առաջին եղել է Վենետիկյան երկվորյակներ ներկայացումը, Կարլո Գոլդոնի, և այդ պահից ես սիրահարվել եմ թատրոնին, որից հետո հաջորդեցին Վահրամ Փափազյանի հյուրախաղերը Կիրովականում, Օթելո ներկայացմամբ, դա էլ մի առանձին պատմություն է։ Այնպես որ մինչ 11 տարեկանը ես արդեն թատրոնի հետ առնչվում էի, պարզապես այդքան էի, տարիքս այդքան էր, երբ առիթ եղավ, որովհետև Աբելյանի թատրոնում բեմադրվում էր Օնորե դե Բալզակի «Խորտմայր» պիեսը, բեմադրում էր Հովհաննես Կարապետյանը, նա այդ տարիների գլխավոր բեմադրիչն էր թատրոնի, իսկ ես հաճախում էի Պիոներների պալատի թատերական խումբը Աշոտ Գևորգյանի ղեկավարությամբ, և ահա ինչ որ մի ստուգատեսի, չեմ հիշում որներ այդ ստուգատեսը, բայց մենք ներկայացումով հանդես ենք եկել, մեր խմբակը Կարապետյանը եղել է ժյուրիի կազմում, և այդ պահին վճռվել է վերջնական ճակատագիրը, թեև հետագայում բազմաթիվ բարդություններ եղան, բայց որոշումս շատ վաղուց էր, 6-7 տարեկանից։ Բայց հետաքրքիրն այն է, որ դուք դպրոցն ավարտելուց հետո կիբեռնետիկայի բաժին եք ընդունվել, ինչը ինձ շատ զարմացրեց, ու թողնելով ուսումը ընդունվել եք գերարտադրական։ Ես երբ ավարտեցի դպրոցը Երևանում, այդ տարի ռեժիսորական բաժնում ընդունելություն չկար, բացի դրանից իմ ծնողները կատեգորիկ դեմ էին, որ ես թատրոնով զբաղվեմ, և երբ մեր ընտանիքը Կիրովականից տեղափոխվեց Երևան, համոզված էին իմ ծնողները, որ վերջ, էլ թատրոնը արդեն ես կմորանամ, մինչդեռ մայրաքաղաքում բնական է ավելի շատ թատրոններ կային, և ես ավելի կապվեցի թատրոնների հետ, բայց ավարտելուց հետո ես ավարտել եմ Կամոյի անվան 76-րդ դպրոցը, մեր դասարանը շատ այսպես գերեզանցիկներով լի դասարան էր, և դպրոցն ավարտելուց հետո մի խումբ շրջան ավարտներ որոշեցինք դիմել Երևանի պետհամալսարանի նորաբաց մեխանիկա-մաթեմատիկական կիբեռնետիկայի ֆակուլտետը, մենք առաջին ընդունվողներն էինք այդ բաժին։ Ես ընդունվեցի, 3 տարի այնտեղ մի կերպ դիմացա, որովհետև ուշքում միտքս միևնույն է թատրոնում էր, և վերջապես 3-րդ կուրսում ես հայտարարեցի, որ վերջ, ես պետք է գնամ թատերական ինստիտուտ, ռեժիսորական բաժին, իմ քույրը շատ օգնեց ինձ, որովհետև նա կիսում էր իմ նվիրվածությունը արվեստին, ինքը թեև արվեստագետ չէր, այլ բժշկուհի էր, Ամալիա Մխիթարյանը, նա նրա օժանդակությամբ, օգնությամբ ծնողներս հաշտվեցին այդ մտքի հետ, և ես ընդունվեցի թատերական ինստիտուտի ռեժիսորական բաժինը։ Իսկ ինչ դեր ունեցավ Վարդան Աջեմյանը ձեր կյանքում, որտեղ ղեկավարել է ձեր դիպլոմային աշխատանքը։ Նա իմ կուրսի ղեկավարը չէր, իմ կուրսի ղեկավարն էր Ռաֆայել Ջրբաշյանը, հրաշալի մանկավարժ։ Բայց դիպլոմայինի ղեկավարը… Բայց երբ ես 3-րդ կուրսում էի, ուսանում Վարդան Նիկիչը իմ հերթական աշխատանքներից մեկը քննության ժամանակ նայել էր, և դրանից հետո նա ինձ հրավիրեց զրույցի,
Եվ հետո երբ ես արդեն պետք է ավարտում էի եւ պետք է դիպլոմային բեմադրություն անեի, նրա թույլ տվությամբ ես այդ բեմադրությունը արեցի մայր թատրոնում, դա Գաբրիել Սունդուկյանի «Ամուսիններ» պիեսն էր։ Վարդան Աճեմյանը այդ բեմադրության գեղարվեստական ղեկավարն էր։ Եվ երրորդ կուրսից մինչ ավարտելը եւ դիպլոմային բեմադրության ընթացքում ես փաստորեն հասունացել եմ եւ կազմավորվել եմ Վարդան Նիկիչ Ռաշալի այդ արվեստագետի, մեծ արվեստագետի ձեռքին ներքո։ Ինչ զգացողություններ ունեիք, երբ ձեզ առաջարկեցին ղեկավարել Աբելյանի անվան թատրոնը։ Երջանիկ էի, բախտավոր էի, որովհետև ես ճիշտ է 11 տարեկանում առաջին անգամ խաղացել եմ, հետո էլ մի երկու դեր ունեցա, Սոս և Վարդ դեր ներկայացման մեջ, Քաչնազար ներկայացման մեջ, բայց հետո երբ մեր ընտանիքը տեղափոխվեց Երևան, միևնույն է, ես իմ կապը Աբելյանցիների հետ չէի խզում, ամեն ամառ ես արձակուրդներին գալիս էի, շատ պրեմիերաների համար հատուկ գալիս էի Կերովական, այնպես որ իմ կապը երբեք չի խզվել, բայց երբ ինձ առաջարկվեց գալ Վանաձոր Կերովական, ես արդեն այդ ժամանակ աշխատում էի Սունդուկյանի անվան թատրոնում, Վարդան Նիկիչը ինձ վերցրել էր աշխատանքի այնտեղ, երբ ինձ առաջարկեցին, առաջինը ես դիմեցի Աճեմյանին, և նա ինչպես օրհնեց ինձ, պարզապես ասեց, անպայման պետք է գնաս, դու ինքնուրույն աշխատանքի կարիք ունես, և դա հրաշալի առիթ է, հրաշալի հնարավորություն, և ես նրա բարի օրհնությամբ ես եկա Կերովական, այսինքն ես վերադարձա իմ հարազատ օջախը, որովհետև իրոք այդ թատրոնը եւ այդ տարիներին եւ մինչ այդ եւ հետո բնական է իմ հարազատ օջախն էր եւ իմ տունը։ 25 տարի ղեկավարել եք և բեմադրել եք 62-ից ավել ներկայացումներ։ Ինչ սկզբունքով եք ընտրել այդ ներկայացումները, ինչով եք առաջնորդվել և որոնք են ձեր ամենասիրելիները եղել։ Չեմ կարող ասել, որոնք են ամենասիրելիները, որովհետև նույնիսկ չհաջողված բեմադրությունները, ես առաջ մտածում էի, որ ինչ չհաջողված, բոլորն էլ հաջողված էին, ես միշտ առաջ այդպես էի մտածում, բայց քանի տարիները առաջ են գնում, իմ ինձ համար հաջողված ներկայացումների թիվը պակասում է, եթե առաջ կարող էի ասել 10 էին ամենալավը, հիմա ասում եմ, չէ, երևի 3-4, որովհետև տարիների հետ քո հայացքը նույնիսկ քո արածին փոխվում է, վերանայում ես շատ բաներ, և հետո սկսում ես աշխատել բոլորովին նաև այլ տեսակի մեջ, հիմա ինձ համար այդպիսի մի շրջան է, այնպես որ ասել որոնք են ամենալավը չեմ կարող, չեմ էլ ուզում, բայց իհարկե ինչ սկզբունքով է ընտրում, ես ասեմ, տարբեր են եղել, երբ ուղղակի բեմադրիչն է ընտրում այն ներկայացումը, որը ուզում է բեմադրել այն պիեսը, իհարկե դա շատ հեշտ է, բայց երբ թատրոնի ղեկավարն է ընտրում, նա պետք է հաշվի նստի բազմաթիվ հանգամանքների հետ, դա ելնի թատրոնի խաղացանկային քաղաքականությունն է շատ կարևոր, այս կամ այն դերասանի համար արվող գործն է շատ կարևոր, հատուկ բեմադրություն երիտասարդների համար շատ կարևոր է, հատուկ ներկայացում հյուրախաղերի համար, մի խոսքով ղեկավարի համար կամ մի սահմանապակ շրջան, որտեղ դու ընտրում ես նույնիսկ կարելի ասել չարյաց փոքրագույնը, և ես շատ հաճախ ստիպված եմ եղել բեմադրել այնպիսի ժամանակակից հեղինակներ, հայ ժամանակակից հեղինակներ, որ ոչ թե ստիպված եմ եղել, այլ պարզապես չի կարելի ունենալ հայկական ժամանակակից թատրոն առանց ժամանակակից դրամատուրգիայի, բայց ես չէի ասի, որ մեր ժամանակակից հայ դրամատուրգիան միշտ ուժեղ է եղել, չէ, բայց միևնույն է, ես անգամ իմ կենսագրության մեջ շատ թույլ պիեսներ եմ անգամ բեմադրել, բայց աշխատել եմ նրանք այնպես բեմադրել, որ նրանք դառնան լավ ներկայացումներ, թատրոնը կյանք է, բեմը դա կյանքն է, եթե բեմը դադարում է կյանք լինել, նա արդեն ոչ մեկին պետք չէ, հանդիսատեսը գալիս է դահլիճ և նայում է կլանված անկախ նրանից, դեպքերը տեղի են ունենում հին Հունաստանում, թե այսօրվա Հայաստանում, թե չգիտեմ ապագայում, փնտրում են իրենց, եթե պրոբլեմը
պրոբլեմը համամարտկային է, եթե պրոբլեմը քեզ ուզում է, եւ այդ ուզող պրոբլեմը մատուցվում է այնպես, որ հանդիսատեսը նույնպես վարակվում է եւ ապրում է այդ պրոբլեմով, ուրեմն անշուշտ դա է կարևորը։ Մի հարց է ինձ շատ հետաքրքիր, դուք ռեժիսոր լինելով հանդերձ նաեւ խաղում եք։ Այո, շատ եմ խաղացել։ Իմաստուններից մեկը ասել է, չնայած միգուցե չհամաձայնեք դուք իր հետ, որ ռեժիսորը չի կարող խաղալ, որովհետև եթե խաղում է, նա չի կարող արդեն խաղընկերներին ճիշտ գնահատել։ Ես չգիտեմ, որ իմաստունն է ասել դա, բայց բոլորովին չեմ կիսում այդ կարծիքը, որովհետև նախքան բեմադրիչ լինելը պետք է դերասան լինել։ Իսկ բեմադրիչ լինելուց հետո միգուցե էլ պետք չէ դերասան, ոնց։ Ոչ, ոչ։ Իհարկե, ես անձամբ ես խաղացել եմ այն դեպքերում, երբ դրա անհրաժեշտությունը եղել է։ Ենթադրենք, ներկայացումը հայտարարված է, այս կամ այն դերասանը հիվանդացել է, անսպասելի հիվանդություն է, ներկայացումը արդեն անհնար է հետաձգել, որպեսզի ներկայացումը չծախողվի, ես այդ օրը խաղացել եմ։ Պարոն Շահվերդյանը ինչպես է որոշել քաղաքականություն մտնել։ Ա, ոչ մի կերպ։ Բայց դուք առաջի գումարման ժամանակ դասել եք։ Այո, ես պատգամավոր եմ, ես պատգամավոր եմ եւ հրաշալի է, որ ես այդ էտապն եմ անցա, որովհետեւ հասկացա ինչ բան է քաղաքականությունը, ինչ բան է եփվել այնտեղ, եւ հիմա մեկ-մեկ որ ժամանակ չեմ ունենում, բայց երբեմն երբ ես դիտում եմ ինչ որ տեսարաններ ազգային ժողովից կամ քաղաքական գործիչներին վերաբերող ինչ որ կադրեր, ես իհարկե մեկ-մեկ ըմբոստ անում եմ, բայց այդ ասում եմ, սպասի, բայց դու լես, չէ՞, ժամանակին այնտեղ նստած էի։ Ինչպես պատահեց, որ դա պատահեց շատ այսպես անսպասելի։ Ես Վանաձորում էի, արդեն Վանաձոր էր առաջին գումարման, թե դեռ Կերովական էր, չեմ հիշում, ուրեմն ինձ կանչեցին եւ ասացին, համար 132-րդ ընտրատարածքում գուգարքի, գուգարքում դուք պետք է առաջադրվեք որպես պատգամավոր։ Ես զարմացա, հետո ես ռեժարվեցի, հիշում եմ, անորիշեցի նաև, որովհետև այդ նույն տարածքում պատգամավոր պետք է առաջադրվեր մեկ այլ թեկնածու, որի նկատմամբ ես շատ լավ վերաբերմունք ունեի, եւ ես նախ եւ առաջ այդ մարդը իմ աչքի առաջ կանգնեց եւ ասեմ, ոչ մի դեպքում, չէ, այնտեղ եւ այլն եւ այլն, բայց հետո ինձ ոչ թե համոզեցին, այլ ավելիշտամ, այո, հասկացրին, որ համոզեցին, որ արվեստի բնագավառից անպայման պետք է այնտեղ մարդ լինի, եւ մենք հարմար ենք գտնում, որ այս շրջանում հիմա դուք այսպես առաջինների շարքում եք եւ պետք է լավ արվեստագետ այնտեղ լինի, ասի լավ, եւ ես այդպես առաջադրվեցի, ընտրվեցի եւ այո, չէ՞։ Եթե հնարավորություն լիներ մեկ անգամ եւս կընտրվեիք հիմա։ Ոչ, ոչ, ոչ։ Նման բան մի անգամ կարող է լինել այն դեպքում, եթե դու քաղաքական գործից չես։ Եթե ես զբաղվեի միայն քաղաքականությամբ, իհարկե ես կուզենայի միշտ լինել այնտեղ կամ որևէ քաղաքական այլ պաշտոնի, բայց ես երբեք քաղաքական գործից չեմ եղել, չեմ էլ կարող լինել, չեմ էլ երազել, չեմ էլ կարող ոչ առաջ, ոչ հետո չեմ երազի, որովհետև ինձ համար բացի թատրոնից ուրիշ ոչինչ չկա։ Պարոն Շահվերդյան, դուք Սունդուկյանի անվան թատրոնում եւ գերարվեստական ղեկավար եք որպես աշխատել եւ որպես բեմադրիչ։ Այո, այո։ Եւ որպես բեմադրիչ հետո եք աշխատել։ Չէ, գերարվեստական ղեկավար դա նշանակում է, որ նա նաեւ բեմադրություններ է անում։ Այնպես որ ես, այո, նշանակվել եմ նախ եւ առաջ տնորեն եւ գերարվեստական ղեկավար միասին, հետո մի երկու տարի անց միայն գերարվեստական ղեկավար մնացի, եկավ տնորեն, որովհետեւ շատ դժվար էր այդ երկու պաշտոնը ազգային թատրոնում համատեղելը, եւ ես 13 տարի ղեկավարել եմ այդ թատրոնը գերարվեստական ղեկավարի, որպես գերարվեստական ղեկավար, եւ այնտեղ նաեւ շատ ու շատ ներկայացումներ եմ բեմադրել։ Հիմա ղեկավարել եք թատրոնը եւ ղեկավարել եք մի ուսումնական հաստատություն, որը հենց թատրոնի հետ կապված է։ Այո, այո։ Որ ղեկավարելներ, որ պրոցեսներ ավելի հեշտ ձեզ համար եւ ավելի հաճելի։ Չնայած պատասխանը արդեն գիտեմ երեւի։ Երկուսն էլ շատ պատասխանատու, բայց ինձ համար եւ հաճելի էր, եւ կարեւոր էր իհարկե թատրոնը։ Միայն թատրոնը։ Եվ երբ ինձ եկավ մի ժամանակ, ես հիշում եմ, ինձ ասացին, գիտես, պետք է ընտրես երկուսից մեկը, ես անվերապահորեն անմիջապես ասացի միայն թատրոնը։ Իսկ ինչ զգացողություններ ունեցաք, երբ ձեզ առաջարկեցին կրկին ղեկավարել Աբելյանի անվան թատրոնը։
Ասեմ ձեզ, որ երբ ես այնտեղ եմ, միևնույն է, կապը այս ժամանակ էլ չէր կտրվում, ես դարձյալ շարունակում էի մնալ գեղարվեստական խորհրդատու այս թատրոնում, և երբ ինձ նորից առաջարկվեց, ճիշտ ես վերադարձա նորից իմ տուն, միայն ուրախ էի, երջանիկ էի, մանավանդ, որ իմ վերադարձը խիստ կարևոր էր հենց այս թատրոնի համար, ինչու, որովհետև ավաղ այդ տարիներին թատրոնը այնքան էլ լավ վիճակի մեջ չէր։ Դուք բազմաթիվ, ես նույնիսկ թվարկել երևի չեմ կարողանա, ինչքան կոչումներ, պատվոգրեր, շնորհակալություն ունեք, ձեզ համար ամենակարևորը, որ դուք իսկապես համարում եք, որ դա ձեզ համար կարևոր է, որ կոչումն ու պատվոգիրն է, որն եք դուք գնահատում ավելի շատ, կամ որի ժամանակ են ավելի շատ էմոցիաներ եղել։ Այմ ովսես խորինացում մեդալակիր եք, ժողովրդական արտիստ եք։ Կոչում եմ ստացել արվեստի գովաստակավորվեց ժողովրդական արտիստ, բոլորն էլ ինձ համար կարևոր են եղել, և շատ շնորհակալ եմ մեր կառավարությանը, որ գնահատել են։ Իդեպ հիմա շատ մոդայիկ է դարձել, ասում են, ում է պետք այդ կոչումները, մենք չենք ուզում, պետք չէ։ Չէ, ես այդ կարծիքին չեմ, ոչ նրա համար, որ հիմա ես ստացել եմ, դրա համար ասում եմ, չէ, կարևոր է, որ մարդը գնահատ անպայման, դա շատ կարևոր է, ինչ վերաբերում է, ես չեմ կարող հիմա առանձնացնել, ասել, սա պակաս կարևոր է, սա ավելի կարևոր է։ Չէ, որի ժամանակ է ձեզ մոտ էմոցիաներն ավելի ցայտուն, որ հիշում եք, որ դա ձեզ համար կարևոր է։ Դեռ չի եղել այդպիսի, ես ունեմ մի թաքուն երազանք, երբ ես արժանանամ, եթե արժանանամ դրան, ինձ թվում է դա կլինի ինձ համար ամենաբաղձալին և սպասելին։ Ասում է, երբ ափսոսանքները փոխարինում են երազանքներին, մարդը ծերանում է։ Եթե դուք դեռ ունեք երազանք, ուրեմն շատ երազանք, նախ ես երազանքներ ունեմ, գոնե հասցնեմ, մի քանի պիեսներ կան, որ շատ եմ ուզում բեմադրել, այդ պիեսներից թեկուզ մի քանիսը, եթե ես իրականացնեմ, հրաշալի կլինի։ Ես իհարկե շատ եմ ուզում տեսնել արդեն կայացած իմ թորնիկներին, դա ինձ համար երազանք է, ես բազմաթիվ երազանքներ ունեմ, շատ եմ։ Իսկ ինչի համար եք ափսոսում կյանքում, եթե իհարկե ափսոսում եք։ Ոչ մի բանի համար չեմ ափսոսում, եթե անգամ իսկ ես անպայման սխալներ եմ ունեցել, և այդ սխալները իմն են, եթե ժամանակին ես այդ սխալը գործել եմ, այն ժամանակ ես չեմ հասկացել, որ դա սխալ է, ուրեմն անհրաժեշտ եմ համարել դա, և որևէ սխալի համար չեմ ափսոսում, և ընդհանրապես որևէ արածի համար ես չեմ ափսոսում, ուրեմն դա պետք է եղել։ Ձեր գործի բնույթով դուք հնարավորություն ունեք քննադատելու նույնիսկ։ Քննադատելու, այո։ Քննադատում եք արդյոք, և եթե այո, ապահում եք քննադատում, և ինչպես եք վերաբերվում քննադատներին ձեր նկատմամբ։ Եթե գիտեք ինչ, մեր ասպարեզն այնպիսին է, որ մենք արդեն միանգամից հասկանում ենք, ով առաջին նախադասությունից հետո անձամբ ինձ համար արդեն պարզ է դառնում, ինչու է սա ասում այս մարդը, և ինչ նպատակ է հետապնդում, եթե ես արդեն դա զգում եմ, ինձ համար նա հետաքրքիր չի, նրա քննադատությունը հետաքրքիր չի, որովհետև այնտեղ կա ոչ մաքուր տողատակ, իսկ երբ ամենասուր քննադատությունը լինում է, և շատ է եղել իմ կյանքում, և ես հասկացել եմ, որ դա սրտացավ ասված խոսքը, ինձ համար դա շատ կարևոր է եղել։ Օրինակ, Լուիզա Սամվելյանը, շատ անվանի թատերագետ, ավախնա հեռացել է կյանքից, նա ինձ այնքան շատ է քննադատել, բայց նա իմ ամենապաշտելի քննադատն էր, ամենապաշտելի ուսուցիչը, որովհետև ես զգում էի, ես գիտեի, ես համոզված էի, որ նրա ասացի տակ ցավ կա, և ամենակարևորը ցանկություն, որպեսզի այս հարցը շտկվի, որքան որ հնարավոր է։ Ես ընդունում եմ քննադատությունը, եթե նա առողջ է։ Ինքն է ասել, որ ամենահաջողված բեմադրությունները այն բեմադրություններն են, երբ հանդիսատեսը առաջին մի քանի վայրկյանների ժամանակ ապշում է անտաղանդ տեքստի և անտաղանդ արտիստների դրսևորումից։ Դուք համամիտ եք այդ մտքի հետ, թե ոչ։ Ներողություն, ես լավ չի հասկացա, երբ հանդիսատեսը ապշում է անտաղանդ տեքստի և արտիստների խաղի, այո, ընթացքում, սկզբից, որ ապշում է, դրանք ամենահաջողված բեմադրություններն են լինում, դուք համամիտ եք դրա հետ։
Չէ, ես համամիտ չեմ, որովհետև ես համամիտ եմ, երբ հանդիսատեսը, ենթադրենք, օրինակ, մենք վերջերս վերադարձանք Թբիլիսից, որտեղ մեր թատրոնի հյուրախաղերն էին նվիրված, մեր երկու թատրոնների 50-ամյա ստեղծագործական բարեկամությանը, և ես ամենից շատ վախենում էի չարվոքի ներկայացման ընկալումից, որովհետև այն չարվոքին, որ ես հիմա եմ բեմադրել, դա բացարձակապես կապ չունի այդ պիեսի հարյուրավոր ավանդական բեմադրությունների հետ, դա բոլորովին ուրիշ մոտեցում է, իսկ Թբիլիսին հայտնի է բազմաթիվ չարվոքիներով ամբողջ հարյուրամյա ընթացքում, սկսած Աբելյանից, Ոսկանյանից եւ այլն եւ այլն, եւ ես մտածում էի, հետաքրքիր է, կամ բացարձակ չեն ընդունի, եւ սպասում էի, որ կարող է հանդիսատեսը լքի դահլիճը, բայց հենց առաջին պահից այդ ներկայացումը այնպես ընկալեց հանդիսատեսը, որ մինչև վերջին պա այսպես շունչները կտրված հետևում էին, այսինքն ինչն էր դրա պատճառը, որովհետև նրանք այդ ծեծված չարչրված թեմայի նոր մատուցումը տեսան, անսպասելի մատուցումը, արվեստում պետք է կարողանալ նաև զարմացնել, միգուցե միտքը հենց դրանում է այդ զարմանքը, այո, եթե հանդիսատեսը գալիս է թատրոն եւ մի նոր բան չի տեսնում, նորվան հին պիեսի նոր ընկալումը, անսպասելի ընկալումը, ուրեմն այդպիսի ներկայացումը պետք չի որ լինի, մանավանդ հիմա մեր օրերում։ Ինչ ցեք վախենում։ Դավաճանությունից։ Միշտ վախեցել եմ եւ վախենում եմ եւ զգացել եմ դավաճանության գինը։ Ինձ դավաճանել եմ։ Իսկ դուք դավաճանել եք։ Աշխատել եմ չդավաճանել, գուցե իմ այս կամ այն առարկը դիմացինի համար եղել է դավաճանություն, կարող է պատահել, չեմ կարող ասել, բայց այնպիսի դավաճանություն, որի հետևանքով մարդը ողբերգություն ապրի, մարդը կանգնի ինչ-ինչ պատնեշների առաջ, չի եղել, իմ դեպքում եղել է, և հաճախ է լինում, և գուցե և վաղն է լինի, գուցե այս օրոպեին էլ մի քիչ հետո էլ լինի, ես արդեն վատ բան եմ հիմա ասում, սարսափելի վատ բան, ընտելացել եմ դավաճանությանը։ Մենք խոսեցինք ու միտքը այն էր, որ թատրոնը արտացոլանքն է մեր կյանքի։ Ձեր կյանքում բեմադրությունները կախված եղել են ձեր առօրյա անձնական կյանքի։ Այո։ Այսինքն էմոցիաները դուք տեղափոխել եք։ Այո, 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 երբ ես բեմադրում էի Չեխովի երեք քույր պիեսը, իսկ դա դուք հարցում էիք լավագույն բեմադրություններ, ես չգիտեմ, նա ըստիս նա, նո, եթե այսօր առաջինը, գոնե երկրորդն է անպայման, բայց տարիներ առաջ նա էր իմ ամենաբարձրակետը, երբ ես բեմադրում էի Չեխովի երեք քույրը, իմ ասելիքը գիտեք իմ անձնական կյանքից եկավ, իմ առօրյա կյանքից, ռուսերեն դա շատ լավ է հնչում, տրագեդիա невозможности счастья, ես ապրել եմ դա եւ հիմա էլ ապրում եմ, այո, ես այս կամ այն պիեսի մոտեցումը գալիս է իմ անձնական զգացողությունից, իմ ներաշխարից, իմ մտքից, իմ հոգուց, իմ սրտից, չարվոքին ենթադրենք, ես մտածում էի, ինչ այս պիեսը ինձ հանգիստ չի տալիս, ինչ ես վերջը գտա, ես հասկացա, որ այդ ամենը պետք է լինի խաչի միջոցով, трагедия невозможного счастья. Невозможности. Невозможности счастья. Айо. Այսինքն կատարյալ երջանկություն աննանար է, և դա արդեն ողբերգություն է։ Իսկապես այդպես եք կարծում։ Այո, այո, ես օպտիմիստ մարդ եմ, ես հավատացյալ եմ, ես պեսիմիստ չեմ, ես բոլորովին հորետեսություն ինձ հետ կապ չունի, բայց կատարյալ երջանկություն չկա, չկա, կատարյալ երջանկություն կա իմ վերաբերմունքի և իմ սիրո մեջ առ իմ թորնիկները, կա իմ վերաբերմունքի և իմ նվիրվածության մեջ առ թատրոնը, ինձնից եկող, դեպի ինձ եկող, չեմ կարող ստել, մտածելու տեղիք տվեցիք։ Այո։ Ձեր ընտանիքը երբևէ ձեզ խանդել է ձեր աշխատանքին։ Ոչ, ոչ, ես կայացել եմ նաև իշնորիվ իմ ընտանիքի, իմ կնոջ,
որը օրերով, ժամերով ինձ չի տեսել։ Որովհետև գիտեք ինչ, հազարից մեկ ամբողջ հարցային է, որ նա արվեստագետ չլինելով էությամբ արվեստագետ է, և ինքը տեխնիկական կրթություն ունեցող անձ է, և Սմոլի թատերասեր չի եղել երբեք, բայց երբ նայում էին բեմադրությունները, այնպիսի դիպուկ դիտողություններ է անում, որ… Իսկ ընդունում եք, թե այդ պահին ցույց եք տալիս։ Չէ, ես բաներ կա, որ ընդունում եմ, բաներ կա, որ լռում եմ, որպեսզի չվիճեք, բաներ էլ կա, ասում եմ, ոչ, ճիշտ չես։ Չի խանդել իմ ընտանիքը, ընդհակառակը ինձ օգնել է, թեև երբեմն ունեցել է նաև առիթներ, շատ և շատ խանդել է, ունեցել է, ես տվել եմ այդ առիթները, բայց երբ կինը իմաստուն է, դա շատ մեծ բան է, դա շատ մեծ հարստություն է, իմ կինը իմաստուն է, էլ չեմ խոսում իմ զավակների մասին։ Դա ձեր ընտրությունն է, ինձ թվում է։ Այո։ Չէ, իմաստուն կին դուք եք ընտրել։ Ես որ ընտրում եի, չգիտեի որ այն իմաստուն է։ Չէ, հետո, հետո տարիների ընթացքում։ Հետո գիտեք ինչ, մարդու իմաստնությունը ավելի շատ կարևորվում է, երբ այն ցուցաբերվում է, արտահայտվում է նեղ օրերին։ Շատ եք ունեցել նեղ օրեր։ Շատ։ Առանձնորեն հնարավոր չի։ Եթե ես նեղ օրեր չունենամ, ես աղքատ մարդ կլինեմ։ Իսկ դուք ձեզ համարում եք ամբիցիոզ մարդ, թե ոչ։ Ես ինձ չեմ համարում, բայց շրջապատը համարում է։ Գիտեք ինչ, ասեմ ձեզ, նրանք, ովքեր ինձ լավ չեն ճանաչում, այդպիսի տպավորություն, իսկ մեծամիտ է, սրան մոտենալ չի լինի, ինչ գոռոզ է, այ դեր 2000 տարիներից ես այդ շշուկները լսել եմ, բայց երբ ինձ լավ են ճանաչում, ինձ որ ինձ սկսում են ճանաչել, հասկանում են, որ չէ, պարզում ասա շատ սովորական հասարակ պարզ մարդ է։ Խիստ ղեկավարեք։ Ինչ։ Խիստ ղեկավարեք։ Այո, խիստ ղեկավար եմ, բայց ես կարող եմ ենթադրենք, օրինակ, ես դերասան ունեմ, Վասիլ Նազլուխանյան, Վասիլին գիտեք ինչ, ես երևի մի 5-6 անգամ հեռացրել եմ աշխատանքից, բայց նա երբեք չի վերաբերվել, երբեք չի նեղացել, մենք շարունակել ենք ընկերներ մնալ, բայց նա այդ պահին եղել է հեռացած թատրոնից, որովհետև անտեղի ես երբեք խիստ չեմ, ես կարող եմ այս պահին լինել խիստ, հետո գրկել այդ մարդուն, ասել ոնց է սա ուտանում։ Մամ Ժավերդյան, դուք ըստ կենսագրության միշտ ղեկավարել եք։ Եղել են դեպքեր, որ ձեզ ղեկավարեն։ Չէ, աշխատանքի վայրում չի եղել, չի եղել, բայց ես գիտեք, ղեկավարել եմ, բայց ես աշխատում եմ այնպես, ինչպես սովորական, այսպես աշխատանքի բեռնված մարդը, օրվա 24 ժամը ինձ չի բավարարում, ես շատ քիչ եմ տանը լինում, ես հիմնականում թատրոնում եմ, և հիմա էլ այնպես է ստացվել, որ ինչ-որ մի մաս էլ տրամադրում եմ ճանապարհին, Երևան, Վանաձոր, Վանաձոր, Երևան։ Ինչի համար եք ափսոսում կյանքում։ Ինչի համար եմ ափսոսում, չեմ կարող ասել, բայց ափսոսալու բաներ շատ ունեմ, շատ բաներ ունեմ ափսոսալու, ափսոսում եմ, որ ինձ թվում է, թեև երևի բոլոր զավակներին է այդպես թվում, անհրաժեշտ քանակությամբ սեր չեմ նվիրաբերել իմ մորը, իմ ծնողին, իմ ծնողներին, ինձ թվում է դա, գուցե դա այդպես չի, բայց այդպեսի մի ափսոսանք կա, ափսոսում եմ, որ կան բաներ, որ շատ կարևոր է իմ ներկայությունը, չեմ կարողանում գնալ, կան այսպես նաև առօրյա ափսոսանքներ, բայց մեծ հաշվով այդպեսի մի մեծ ափսոսանք ես կարող եմ միայն այսպես ձևակերպել, ափսոս, տարիներն անցնում են ու ես քիչ բան արեցի։ Իսկ ինչի համար եք ամաչում։ Ամաչում եմ, երբ իմ դիմացի մարդը սուտ է ասում, աչքերից նայելով, բայց ես չեմ ասում, ախր դու սուտ ես ասում, ես լռում եմ։ Բայց ասում են, ամենահաճելի բանն այն է, որ դու գիտես ճշմարտությունը, բայց տեսնում ես, որ քեզ սուտում է։ Դե ինչ անեմ, նա սուտ է ասում, միշտ չէ իհարկե, որ լռում եմ, բայց
Amaçım եմ նրա ասացի համար, երբեմն չեմ բարձրաձայնում, amaçım եմ, երբ ինձ համար թանկ կարևոր մեկը, իմ մոտ մարդկանցից մեկը մի տգիղ բան է անում, կամ գրհիկ մի բան է ասում, այնպիսի մի միջավայրում երբ չի կարելի, նման բաներից եմ amaçım. Այսինքն այստեղ էլ առօրյա բաներ են, գլոբալ ինչ-որ մի բան ասել, որ այ ես սրա համար amaçım եմ, հիմա դժվարանում եմ ձևակերպել, գուցե կա, բայց հիմա չեմ ասում, չեմ ձևակերպում ասելիքս. Ինչ նպատակ ունեք դուք, ասեցի գաղտնիք կպահեմ, մի գուցե ասեք? Չեմ ասի. Որ ասեք չի կատարվի։ Չի ընդհակառակը, հենց որ ասեմ կարող է մարդիկ ասեն, «Ա, բավ, իհարկե»։ Չեմ ուզում ես հուշեմ։ Ձեզ հաջողակ մարդ համարում եք։ Այո։ Որտեղ են սկսվել ձեր հաջողությունները և ինչ գինեք դուք վճարել այդ հաջողությունների համար։ Իմ հաջողությունները սկսվել են դպրոցում, ինստիտուտում, երկու ինստիտուտներում էլ, թատրոնում, երկու թատրոններում էլ ես շատ հաջողություններ եմ ունեցել, բայց ունեցել եմ թաքուն պահեր մտորումի, ողբերգության, դրամայի, ես ինձ, ես քիչ ընկերներ ունեմ, շատ քիչ, ընկեր ասելով ես նկատի ունեմ շատ հարազատ մարդ, ես 4-5, եթե շատ ձիք եմ, իմ ամբողջ կյանքի ընթացքում, այդքան ընկերներ կարող եմ, ունեմ, նրանք փառք Աստծո կան, իմ կողքին են, և ես հարուստ եմ նրանցով, այնպես որ ես ինձ հաջողակ մարդ եմ համարում կյանքում, հաջողակ մարդ եմ համարում ես ինձ ընտանիքում և թատրոնում։ Ինչ գինեք վճարել հաջողությունների համար։ Թանկ գինեմ վճարել, չէի ասի, որ չեմ վճարել, վճարել եմ, վճարել եմ իմ ընտանիքի այն ժամերով, որ եթե գումարեմ տարիներ կկազմեն, և նրանք սպասել են ինձ, դա թանկ գինն է շատ, նրանց այդ սպասումի գնով ես հաջողություններ եմ ունեցել բեմում, թատրոնում, ես մինչև գիշերվա 2-3-ը փորձել եմ, աշխատել եմ, ստեղծել եմ, տարել եմ այս երկիր, այն երկիր, այն երկիր, նրանք սպասել են ինձ, դա շատ թանկ գինը, երևի ամենից թանկ գինը դա է։ Ինչ կփոխեիք, եթե նորից գիտակցելով ապրեիք։ Ոչինչ չէի փոխի, էլի նույնպես կապրեի, ուրիշ կերպ չէի կարող։ Լինում են ձեր կյանքում մուզաներ։ Ինչ էլ։ Մուզը։ Մուզը, դա կանեշտը, ակաքշ, մուզ, անպայման, անպայման, իդեպ ես իմ այն դետրեն կարող է փողոց դուրս գամ, և հանկարծ, ինչո մի բան տեսնեմ, ինչո մեկին տեսնեմ, և ոգևորվեմ, վսյո, այդ պահի դա այն մուզան է, չի գիտեմ, դա կարող է շնչավոր կամ անշունչ լինել, բայց դա այդպես է։ Իսկ ձեր կինը չի խանդե ձեզ։ Խանդել է, ես տվել եմ այդ առիթը, բայց կրկնում եմ, իմ աստուն է եղել ինքը, ինքը պահպանել է ընտանիքը, խանդել է։ Իսկ մուզաներին առավելություններ տվել է։ Եղել են պահեր, երբ այո։ Բայց ես սիրոմ էտ շատ հավատարիմը, դի իմ կինը գիտի այդ մասին և ամաչելու ոչնչունեմ, ես ինչ-որ կապեր բոլորս էլ ունենում ենք, ես նրան երբեք չեմ նսեմացրել, բենք պետք է երևի ավելի երկար զրուցենք, որ հասկանանք մի միած, դուք ինձ որ լավ ճանաչեք, կա հասկանակ դա, ու կներեք։ Ինչ տեղ ունի ձեր կյանքում ընտանիք։ Շատ կարևոր։ Այ իմ հակասական բաներ եմ ասում, բայց շատ կարևոր, շատ կարևոր, ես իմ աղջիկը և տղան ոչ մի բանի հետ։ Եթե այն տարիներին, որ դուք սիրահարված էի, ընտրություն անել… Դարձյալ ընտանիքս, դա կլիններ ինձ համար ողբերգություն ինչ-որ չապով, բայց ընտանիքս, որովհետև առանց
այդ երեակի երկու երեխաները եւ կինը ես կդատարեի ապրել։ Մեր հյուրն էր Վահե Շահվարդյանը։ Շատ անգղծացած ես։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։